Բարև ձեզ, եթերում 02 հաղորդաշարի հերթական թողարկումն է, այսօր մեր ծրագրում կարող եք դիտել։ Վանական համալիրը մարդաշատ էր և այցելուների մեջ կար մեկը, որ առանձնանում էր տարօրինակ պահվածքով։ Տեղ հասնելուն պես ոստիկաններն արագ շրջափակեցին տարածքն ու անակնկալի բերելով ներսում գտնվողներին տուն մտան։ Տարատեսակ պատճառաբանություններով, հետո արդեն սպառնալիքների և շանտաժի միջոցով բավական մեծ գումար էր կորզել։ Հունիսի 6-ին ոստիկանության պետ գեներալ լեյտենանտ Վլադիմիր Գասպարյանն ընդունեց ԱՊՀ տարածքում կազմակերպված հանցավորության դեմ պայքարի կոորդինացիոն բյուրոյի պատվիրակությանը տնորեն ոստիկանության գեներալ գնդապետ Նիկոլայ Օվչիննիկովի գլխավորությամբ։ Շնորհակալություն հայտնելով ընդունելության համար Նիկոլայ Օվչիննիկովը ոստիկանության պետին որպես ԱՊՀ անդամ պետությունների ներքին գործերի նախարարների խորհրդի նախագահողի զեկուցեց հաշվետու ժամանակահատվածում բյուրոյի կողմից կատարված աշխատանքների մասին։ Ներկայացվեցին նաև 2012 թվականի աշնանը կայանալիք ԱՊՀ անդամ պետությունների ներքին գործերի նախարարների խորհրդի հերթական նիստի անցկացման հետ կապված նախապատրաստական աշխատանքները։ Հանդիպման ընթացքում քննարկվեցին Հայաստանի Հանրապետության ոստիկանության և բյուրոյի միջև համագործակցության ու զարգացման հետագա ուղիները։ Հայաստանի Հանրապետության ոստիկանության պետի հրամանով գեներալ գնդապետ Նիկոլայ Օվչիննիկովը պարգևատրվեց օրենքի պատվար մեդալով, իսկ պատվիրակության անդամ Սերգեյ Գավառովը ոստիկանությունում գերազանց ծառայության համար կրծքանշանով հանդիպումն անցավ ջերմ կառուցողական մթնոլորտում։ Հունիսի 4-ին Հայաստանում Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանատան շենքում տեղի ունեցավ մրցանակների հանձնում, որին մասնակցում էր նաև ԱՄՆ պետքարտուղար Հիլարի Քլինթոնը։ Հայաստանում Մեծ Բրիտանիայի դեսպան Ջոնաթան Էյվզը կառավարության բարեփոխող մրցանակը հանձնելով Հայաստանի ոստիկանության պետի տեղակալ ոստիկանության գեներալ մայոր Արթուր Օսիկյանին նշել է. «Թափանցիկ հաշվետու ոստիկանություն, որը ծառայում է Հայաստանի քաղաքացուն», նման ոստիկանության հիմքը դնելուն է օգնում Արթուր Օսիկյանը։ Շնորհակալություն հայտնելով դրվատանքի խոսքերի համար Արթուր Օսիկյանը նշել է, որ այն ինչի հասել է Հայաստանի ոստիկանության համակարգը, թիմային աշխատանքի արդյունք է։ Մրցանակը, որ այսօր հանձնվեց ըստ էության, դա ոստիկանական բարեփոխումների նկատմամբ գնահատականի արդյունք է, և սա շատ ուրախալի փաստ այն առումով, որ արդեն իսկ այսօր տեսանելի է միջազգային կառույցների կողմից ընթացող բարեփոխումները ոստիկանության, և կարևորը այն է, որ ոչ թե մեկ կամ երկու պետությունների կամ ներկայացուների կարծիքներ սա, այլ ԱՄՆ դեսպանատան, Եվրոպական միության, ԵԱԿ Երևանյան գրասենյակի և մյուս փաստորեն միջազգային կառույցների կազմակերպությունների գնահատականներ, և ոստիկանությունը ընտրվեց որպես բարեփոխումների առաջամարտիկ կամ համապատասխան մրցանակի դափնեկիր, եթե կարելի է այսպես ասել։ Սա ցույց է տալիս, որ ոստիկանությունը գտնվում է այսօր ճիշտ ճանապարհի վրա, և ես այնտեղ նույնպես նշեցի, ցանկանում եք անգամ ևս նշել, որ մեզ համար գերխնդիրը դա ոստիկանության նկատմամբ հասարակության վստահության բարձրացումն է։ Այսօր փաստորեն ոստիկանության պետի գլխավորությամբ մեր թիմը աշխատում է, և մեր գերնպատակը իսկապես օր առաջ հասնել դրան։ Եվ կա այսօր թե քաղաքական կամքը, և թե համապատասխան ներուժը փորձագիտական, որպեսզի մենք հասնենք այդ նպատակին։ Մենք ինքներս գիտակցում ենք, որ անելիքները շատ են, մարտահրավերները շատ են, բայց կարևորը ցանկությունն է, կամքն է, վճռականությունն է, և մենք ուղղակի իրավունք ունենք այդ հնարավորությունը իսկապես մեր ձեռքից բաց թողնելու և արվելու ամեն ինչ, որպեսզի մեր վրա դրված հույսերը իսկապես արդարացնենք։ Աստծո պատվիրաններից մեկն էլ մի գողացիրն է, ու թե բարոյականությունը մարդուն չի զսպում աչք տնկելու ուրիշի ունեցվածքի վրա, գոնե պետք է հասկանա, որ Աստծո ամենատես աչքը հսկում է մեր բոլոր արարքները։ Պակաս աստվածահաճոյ գործ չէ բարոյազուրկներին հասկացնելը, որ վատ արարքի համար պատիժը լինում է ոչ միայն երկնային, այլև երկրային։ Հունիսի 4-ին ծաղկաձորում էինք Կեչարիսի վանական համալիրում, նախմոն վառել և աղոթքն առաստված, բայց մեր խնդիրը նաև նախորդ օրը տեղի ունեցած մի դեպքի լուսաբանումն էր։ Հունիսի 3-ին էլ Կեչարիսը մարդաշատ էր և այցելուների մեջ կար մեկը, որ առանձնանում էր տարօրինակ պահվածքով։ Համալիրի հավաքարարի աչքից դա չէր վրիպել, դիմել էր քահանային։ Մակրուին նկատել է, որ տարածքում, վանքի տարածքում ինչ-որ մեկը արտասովոր երկար ժամանակ պտտվում է, և լուր տվեց ինձ, որի արդյունքում մենք մոտեցանք, տեսանք, որ այդ երիտասարդը
ձեռք է տվել գանձանակներին։ Եկեղեցու սպասավորը նկատել էր, որ անծանոթ տղամարդը պատրել է վանական համալիրի Սուրբ Նշան և կաթողիկե եկեղեցիների գանձանակների կնքատղտերը և փորձում էր բացել գանձանակները։ Հասկանալով, որ նկատել է, տղամարդը դիմել էր փախուստի, իսկ քահանան ահազանգել էր ոստիկանություն։ Տեղեկությունները ստանալով մենք ձեռնարկեցինք օպերատիվ միջոցառումներ, որի ընթացքում պարզվեց գողություն կատարողի անձը, ժամեր անց նրան բերման ենթարկեցինք ոստիկանության ծաղկաձորի բաժանում։ Նշված առարկը կատարելու կասկածանքով ոստիկանության ռազմանի բաժնի ծաղկաձորի բաժանում բերման ենթարկվածը Մարտիկ Մարկարյանն էր։ Ռազմանցի էր եւ այդ օրն ըստ իրեն ծաղկաձոր էր եկել աշխատավարձ ստանալու, հանգստյան տներից մեկում էր աշխատել։ Եվ մինչ զբաղված տնօրենը կընդուներ նրան, շրջել էր ծաղկաձորում ու ի վերջո հայտնվել եկեղեցու բակում։ Վերարցին, թե ինչու է փորձել բացել գանձանակները, պատասխանեց. Որ մտել եմ եկեղեցի, մոմ եմ վառել, գնել եմ։ Մոմ եմ գնել։ Դե վառեցի երկու հատ ու 100 դրամ եմ գցեցի գանձանակի մեջ։ Ես դե որ թուղթը փոքի, ուզում էի բացի հետաքրքրության համար, դե նա կոպեկ բան գցում է ժորտը, թե մենակ ես եմ էլի գցե։ Կարծես թե նորօրյա մտահոգ վերստուգիչ էր հայտնվել եկեղեցում Մարտիկ Մարկարյան կերպարով, և նրա առաքելությունը ստուգելն էր, թե ինչքանով է մտահոգ հայազգն իր եկեղեցու համար։ Սակայն գանձանակները բացել չէր կարողացել ու հենց այստեղ էլ ավարտվել էր նրա առաքելությունը և հայտնվել էր ոստիկանությունում։ Իհարկե չափահաս դառնալուց հետո յուրաքանչյուր ոք իրավունք ունի փոխելու իր անուն ազգանունը։ Օրենքը տալիս է դրա հնարավորությունը։ Սակայն նույն օրենքը խստորեն պատժում է նրանց, ովքեր օգտագործում են ուրիշի անուն ազգանունը իրենց հանցավոր նպատակներն իրականացնելու համար։ Հունիսի 1-ին ժամը 20-ին ոստիկանության Արաբկիրի բաժնում մի քաղաքացուի հաղորդում էր տվել։ Անցած տարվա օգոստոսից մինչև այս տարվա մայիսն ընկած ժամանակահատվածում ոմն Կարեն Կարապետյան, չարաշահելով նրա վստահությունը, պարբերաբար հափշտակել էր ընդհանուր առմամբ մոտ $7,000-ին համարժեք դրամ, ոսկյազարդեր ու անհետացել։ Ոստիկանության Արաբկիրի բաժնի քրեական հետախուզության բաժանմունքի ծառայողների ձեռնարկած օպերատիվ հետախուզական գործողությունների արդյունքում պարզվեց, որ Կարապետյանը նույն ինքը Գրիգոր Քոչարյանն է, 28 տարեկան, Վայոց Ձորի մարզի Մալիշկա գյուղից։ Վերջերս էր վերադարձել Մոսկվայից և բնակվում էր Երևանում ու պատահական չէր ներկայացել խոշոր գործարարի ոչ պակաս գործարար քերորդի, հենց այս կարգավիճակով էլ ուզում էր հանդես գալ անունը կեղծելիս։ 2009 թվականի փետրվարի 5-ին իմ հեռախոսահամարին զանգ եկավ, որը մեկնաբանեցին, որ սխալ են զանգահարել, այնուհետև մոտավորապես 1 ամիս շարունակ այդ նույն համարից և զանգեր և SMS-ներ էի ստանում, այնուհետև տվեցի և սկսեցի պատասխանել։ Շփվել ենք, հեռախոսով խոսացել ենք, պետքա գայ Մոսկվա, ես չէր ստացում ուտենց։ Նա ասում էր, որ ռում Մոսկվայում է և զբաղվում է իր բիզնեսներով, և նա զանգահարում էր Ռուսաստանի համարից ինձ։ Զույգի հեռախոսային խոսակցություններն ու նամակագրական կապը շարունակվել էր գրեթե 2.5 տարի։ Կարապետյանի վերադարձից հետո սիրային կապն էլ ավելի էր ամրացել։ Մի տարի ընկերություն ենք արել իրար հետ, իրանց տուն գնացել եկել եմ, ասենք ամեն ձևի, ասենք նորմալ, ակուրատնի։ Եվ դա շարունակվեց մինչև օգոստոս ամիսը։ Բայց Կարապետյան Քոչարյանի նպատակն ի սկզբանե բարի չէր և աստիճանաբար անցել էր բուն գործողություններին։ Ըստ տուժողի, նախապես տարատեսակ պատճառաբանություններով, հետո արդեն սպառնալիքների և շանտաժի միջոցով Քոչարյանը բավական մեծ գումար էր կորզել։ Օգոստոսի կեսերից նա արդեն սկսեց ինձանից գումար խնդրել, սկզբից 20,000 դրամ, այնուհետև 60, 80, և նրան տրամադրեցի մոտավորապես $900, 760 եվրո, 100 անգլական ֆունտ, սկզբից իմ ոսկիներն էինք դնում գրավատուն, այնուհետև արդեն հերթահասավ մեր տան անդամների ոսկիներին։ Դեպքի հանգամանքները պարզվում են, կատարվում է քննություն, ոստիկանները հիմնավոր կասկածներ ունեն, որ Գրիգոր Քոչարյանի գործողություններից տուժել են նաև այլ անձինք, որոնք կարող են դիմել ոստիկանության Արաբկիրի կամ մոտակա բաժին։ Գողությունը, որ բացահայտեցին Էրեբունու ոստիկանները, անսովոր էր երկու առումով։ Նախ գողացված գումարի չափն էր մեծ, ամենօր չէ, որ ավելի քան 56 միլիոն դրամի գողություն է լինում։ Երկրորդ, գողության շատ հանգամանքներ տեսագրվել էին այնպես, ասես, մի քանի տեսախցիկով նկարահանված դետեկտիվ լիներ։ Գողություն
Հանրապետության մասին ահազանգը ոստիկանության Էրեբունու բաժնում ստացվեց անցած տարվա նոյեմբերի 21-ին։ Սահմանափակ պատասխանատվությամբ ընկերության փոխտնօրենը հայտնում էր, որ ցերեկվա 2:00-ից 3:00 ընկած ժամանակահատվածում իրեն ամրակցված մեքենայի ապակին կոտրել ու տարել են ընկերության 2 կնիկ, փաստաթղթեր և 56,400,000 դրամ։ Ոստիկաններին էլ թիվը անբնական շատ թվաց։ Նույնիսկ այլ բաներ կասկածեցին։ Ընկերության գայթակղիչ փողեր, գողության հնարավոր իմիտացիա։ Կասկածեցին, բայց իրենց գործն արեցին բարեխղճորեն։ Ահազանգ ստանալուց հետո դեպքի վայրենք մեկնել օպերատիվ քննչական խմբով եւ ձեռնարկել անհրաժեշտ բոլոր գործողությունները։ Ընկերությունը պատկանող Infinity-ին կանգնած է եղել Երևանի Գետառի փողոցում, ռեստորանային համալիրի մոտ։ Փողտնօրենը կորուստը նկատել էր միայն 1 ժամ բացակայելուց հետո։ Շուտով ոստիկանները համոզվեցին, որ մարդաշատ վայրում օրը ցերեկով կատարվածը իսկապես լավ ծրագրված եւ խնամքով իրականացված գողություն էր։ Մեքենայի վրայից ու միջի իրերից վերցվեցին մատնահետքեր, կոտրած ապակու վրայից միկրոմասնիկներ։ Բոլորն ուղարկվեց փորձաքննության, բայց ոստիկանները նկատեցին, որ հանցագործության բացահայտման, նաև ապացույցների ձեռքբերման գործում իրենց կարող է օգտակար լինել գիտատեխնիկական առաջընթացը։ Նշված հանցագործության բացահայտմանը խթան հանդիսացան նաև դեպքի վայրին հալող տարածքներում տեղադրված տեսահասկման սարքերը, որոնցից վերցված տեսագրություններով պարզվեցին դեպքի կարևոր այլ մանրամասներ։ Տեսահսկող սարքերի նկարահանումները մարզնին ուսումնասիրվեցին, ու թեև ինչպես նշված է քրեական գործում նկարահանումները պիտանի չէին, ավտոմատացված դիմանկարային նույնականացման և հետագա փորձագիտական հետազոտման համար, բայց կրում էին լուրջ ճանաչողական բնույթ։ Ահա դուժողի ավտոմեքենան թեքվում է Գետառի փողոց։ Իսկ սա հետապնդողների մեքենան է։ Նրանցից մեկն իջնում է, իսկ վարորդը մեքենան մոտեցնում է կամարից ներս։ Դուժողն է։ Կասկածյալն է, հետևում է փոխտնօրենին, համոզվելու համար, որ նա մեքենայից բավական հեռացել է ու երկար ժամանակով։ Ամեն ինչ վաղուց ծրագրված էր, երկար հետևել էին, հիմա հարկավոր էր միայն համոզվել, որ ոչինչ չի փոխվել։ Համոզվեցին։ Դրա բաշխումն էլ նախորոք էին կատարել, մեկը կատարողն էր, մյուսը հսկողը։ Ահա, հսկողը խոսում է բջջային հեռախոսով։ Մեքենայի ապակին կոտրելը, միջի փողի տոպրակն ու ձեռքի պայուսակը փախցնելը փաստորեն միակ բանն էր, որ չտեսագրվեց։ Սա էլ արդեն փախուստ է, ավարով։ Ձեռնարկված քննչական և օպերատիվ հետախուզական համատեղ միջոցառումների արդյունքում պարզվել է, որ նշված գողությունը կատարել են Երևան քաղաքի բնակիչներ Էդգար Կարաքեշիշյանը և Արտաշես Գալուստյանը, որոնք դեպքի հաջորդ օրը ստանալով նոր անձնագրեր մեկնել են Մոսկվա։ Միայն ամիսներ անց, 2012 թվականի ապրիլի 8-ին հայտնի է դառնում, որ Կարաքեշիշյանն ու Գալստյանը Գյումրիի օդանավակայանով վերադառնում են հայրենիք։ Իրավապահները որոշեցին առայժմ գրկաբաց չընդունել կասկածյալներին, սկսվեց գաղտնի հսկումը, հարկավոր էր իրեղեն ու իրական ապացույցներով բռնել նրանց, արդեն բավական ապացույցներ կային, երբ նոր տեղեկություն ստացվեց, կասկածյալները կրկին որոշել էին մեկնել Մոսկվա, այլևս սպասել չէր կարելի։ Մայիսի 22-ին ստանալով տեղեկատվություն, որ Էդգար Կարաքեշյանը պատրաստվում է նորից մեկնել Մոսկվա քաղաք, վերջինս հենց Սվարդնոց օդանավակայանից բերման է ենթարկվել ոստիկանության Էրեբունու բաժին, իսկ նրան բերման ենթարկելուց 2-3 ժամ հետո բերման է ենթարկվել արդեն Արտաշես Գալուստյանը։ Եվ այսպես Երևանի նոր արեշի բնակիչ Էդգար Կարաքեշիշյանը, տեղեկանալով, որ 2011 թվականի նոյեմբերի 21-ին Արմաշ գյուղից մեծ գումար է տեղափոխվելու մայրաքաղաք, կայացրել է որոշում և այդ մասին հայտնել ընկերոջը՝ Երևանի Այվազովսկու փողոցի բնակիչ Արտաշես Գալուստյանին։ Նրան էլ գրավիչ է թվում առաջարկը։ Արդեն դեպքի օրը Կարաքեշիշյանի Audi մեքենայով դարանում են Երևան Արտաշատ ճանապարհի գազալսակայանի մոտ, որտեղից էլ սկսում են Infinity-ի հետապնդումը։
Մայրաքաղաքի Արշակունյաց փողոցից Infinity-ին թեքվում է Գետառի փողոց։ Գալուստյանն իջնում է Audi-ից և սկսում հետևել փողտնորենին։ Համոզվելով, որ նա հեռացել է, հայտնում է Կարաքեշիշյանին։ Սա էլ քարի երկու հարվածով կոտրում է մեքենայի հետևի ապակին, հափշտակում եղածը և դիմում ոտքերի օգնությանը։ Ձեր բերված ապացույցների հիման վրա Էդգար Կարաքեշիշյանին և Արտաշես Գալուստյանին մեղադրանք է առաջադրվել Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 177 հոդվածի 3-րդ մասի առաջին կետով և խափանմիջոց ընտրվել կալանավորումը։ Թմրամոլությունը չարիք է նախ և առաջ հենց թմրամոլի համար, սակայն այսօր կան թմրատեսակներ, որոնց պարագայում վստահ կարելի է ասել, թմրամոլությունը ինքնասպանություն է։ Հունիսի 1-ին ժամը 23-ի սահմաններում ոստիկանության Արտաշատի բաժնի քրեական հետախուզության բաժանմունքի աշխատակիցներն օպերատիվ տվյալներ ստացան, որ այդ պահին Մրգավան գյուղի մոտ դաշտում մեքենայի մեջ թմրանյութ է պատրաստվում։ Անմիջապես մեկնեցին դեպքի վայր։ Տվյալները հաստատվեցին։ Հայտնաբերված Ford Transit մակնիշի ավտոմեքենայի խցիկում ոստիկանները գտան թմրանյութ պատրաստելու բոլոր պարագաները, գազօջախ և ներարկիչներ։ Իսկ պատրաստողները երեքն էին՝ Դալար գյուղի բնակիչներ, 1965 թվականին ծնված Արայք Ստեփանյանն ու 1973 թվականին ծնված Արմեն Սիմոնյանը և Արադ գյուղի բնակիչ 1977 թվականին ծնված Գրաֆ Եղիազարյանը։ Բաժնում նրանք խոստովանեցին, որ պատրաստում էին դեզոմորֆին տեսակի թմրանյութ, որն ավելի հայտնի է որպես կոկորդի լոս։ Ասացին նաև, որ տեղյակ են թմրանյութն օգտագործելու հետևանքով իրենց առողջությանն ու կյանքին սպառնացող վտանգին, սակայն արդեն 2 ամիս է օգտագործում են։ Ըստ բժիշկների, այդ թմրամիջոցը պարբերաբար օգտագործողներն ապրում են առավելագույնը 1 տարի։ Հայտնաբերվածը փաթեթավորվել և ուղարկվել է փորձաքննության։ Արայք Ստեփանյանը, Արմեն Սիմոնյանն ու Գրաֆ Եղիազարյանը ստորագրությամբ բաց են թողնվել, կատարվում է հնություն։ Հունիսի 5-ին ոստիկանության կազմակերպված անցավորության դեմ պայքարի գլխավոր վարչության թմրամիջոցների ապօրինի շրջանառության դեմ պայքարի վարչությունում օպերատիվ տեղեկություններ էին ստացվել և իրավապահների օպերատիվ տեսադաշտում հայտնվել էր թմրամիջոցների օգտագործման մեջ կասկածվող մի ամբողջ խումբ։ Օպերատիվ հետախուզական միջոցառումների շնորհիվ ստացված տեղեկությունների մանրամասն ստուգումն ու վերլուծությունը ոստիկաններին բերեց մայրաքաղաքի Արաբկիր թաղամաս։ Ոստիկանական գործողությունների նշանակետում էր հայտնվել 51-րդ փողոցի բնակիչներից մեկի, Կարեն Պողոսյանի տունը, որն ըստ տեղեկությունների վերածվել էր իսկական թմրավորչի։ Տեղ հասնելուն պես ոստիկաններն արագ շրջափակեցին տարածքն ու անակնկալի բերելով ներսում գտնվողներին տուն մտան։ Բերման ենթարկվածները 6-ն էին, 38-ամյա Կարեն Պողոսյանը, 51-ամյա Սերյոժա Քոչարյանը, 36-ամյա Տիգրան Սարգսյանը, 48-ամյա Հայկ Քոչարյանը, 42-ամյա Հակոբ Աղաջանյանը և 54-ամյա Հրանտ Գրիգորյանը։ Խումբը տունը ոչ միայն թմրամոլների հավաքատեղի էր վերածել, այլև իսկական քիմիական լաբորատորիայի։ Ամենուրեք թմրամիջոց պատրաստելու պարագաներ էին, խուզարկությամբ հայտնաբերվեցին և արգրավեցին դեղին լուծույթով ներարկիչներ, դեղնավուն հեղուկով լցված սուրճի բաժակ, քերված գլխիկներով լուցկու տուփեր, 1 լիտրանոց պլաստմասե շիշ լցված դեղին գույնի յուրահատուկ բենզինի հոտով հեղուկով։ Օպերատիվ քնչական և բացատրական աշխատանքների արդյունքում բերման ենթարկվածները ինքնախոստովանական ցուցմունք տվեցին, մանրամասն պատմելով կատարվածը։ Հավաքվել էին, որ տնային պայմաններում քիմիական լուծիչների միջոցով պատրաստեին և օգտագործեին դեզոմորֆին տեսակի թմրամիջոց։ Պարզվեց նաև, թե Կարեն Պողոսյանն ինչու էր թմրամոլներին տրամադրել բնակարանը։ Դրա դիմաց թմրամիջոցից նրան որոշակի չափաբաժին էին հատկացրել և 1000-ից 3000 դրամ վճարել։ Հայտնաբերվածն ուղարկվել է փորձաքննության, հանգամանքները պարզվում են։ Այսօրվա համար նախատեսել ենք այսքանը, ցատեսություն, միշտ նոր հանդիպում։ Հաղորդման գործընկերն է Ellipse ընկերությունը։Ellipse, 20 տարուց ավելի անվտանգության համակարգերի ոլորտի առաջատարը Հայաստանում։